Ես որ փոքր ժամանակ գնում էի ծրագրավորման Մամեթա Ես տեսա որ մեծերը սամոլյոտներ են սարքում, ուզեցի ես էլ սարքեմ, դրա համար սկսեցի արագ անել, որ հասնեմ այդ կարգի When I first came into Armath, it was about 2 years ago. I started doing 3D modeling first, and then I started making some RC planes. My first model was Yak-12, and then I started doing some other planes. My goal is to be a professional RC specialist to do some military UAVs. Հիմա ես որ մեծանամ, ուզում եմ էլի շատ սամոլյոտներ սարքեմ, հետո կարող է հայրենիքս պաշտպանեմ դրա միջոցով։ Հիմնականում նպատակը այն է, որ երեխեքը փորձեն իրենց սարքերը աշխատացնելով թեկուզ ամենահասարակ մոդելներից, հետագայում արդեն անցում կատարեն ավելի բարդ մոդելների։ Մենք պատրաստել ենք Su-27 մոդելի փոքր տեսակը։ Ռոբոտաշինություն ուզեցինք, որտեղ շատ հետաքրքիր է, հետագայում մեզ շատ պետք կգա։ Հատկապես ինձ ես ուզում եմ հատուկ գործարան նույնիսկ հիմնել ԱՑՍ-ների։ Ես չէի պատկերացնում, որ իմ ձեռքերով ես այս բան կսարքեմ, որտեղ ես առաջ շատ հետաքրքրված էի լեգոյով ու չէի պատկերացնում, որ սենց ռոբոտաշինությունով կզբաղվեմ։ Հիմա ես շատ հետաքրքրված եմ եւ խորացել եմ ու ուզում եմ բացի սուրից նաեւ նոր բաներ սարքեմ, որտեղ տեսել եմ, որ մեծերի խմբում ավելի հետաքրքիր եւ ուրիշ բաներ են սարքում։ Առաջին անգամ ես ինտերնետով տեսա, որ մի տղա սարքում է, հետաքրքրեց, տանեցիներիս ասեցի ես էլ կուզենայի սարքեի, իմ վրա իհարկե ասում էին չես կարա, բայց դե ստացվեց արդեն։